Արմջան, ես ինչ ինչ որ դու մտածում ես, երդվում եմ բոլոր զրպություններով։ Լա, Ֆլորա, ես քո հետ հետո կխոսեմ։ Ընթրամ։ Սուս մնա։ Դու քերոյից գիտի դա, սուս մնա, դրա մոտ կամ ես խոսում ես, լսում ես, ներս գնա, ներս ու հետո խոսի։ Արի, անդադար։ Ծխեժոր, հա, դուր մեն ծխեմ ներվրես հանգստանա քնյոս։ Դա հատալ ինձ դուր, ես ալ ծխեմ ներվրես հանգստանա, դու գիտես ես ի՞նչ ծխող եի։ Շորշ, բայց դու ի՞նչ ես աբուլիկին հավատացել։ Հենի հավատյուրիս լակոտա։ Երկրորդն էլ որ դես, գիտե՞ որ միսակը ձեր տանն է։ Երևի տեսել է էլի տուն մտնելուց քնյաս։ Նա, ես քեզ իմ բան ասեմ, Ժորշիկ ջան, չվիրավորվես։ Ո՞նա դու հեր ես խանդում ես մեսակին։ Դրա որ ինչ կա որ խանդում ես։ Ավնաս մարդա։ Լսի, արբի։ Աղբորպես, եթե չես ուզում, որ սաղմուրս քեզանից հանեմ, ավել լավ սուս մնաս։ Դուք դրան չեք ճանաչում, էհ, դրան նման անմեղ մարդ, մեկ էլ ինքն է։ Էդի արվեստի անվան տակ, իր գործը առաջա տանում է։ Ինչ ա։ Հալո։ Նյաժան, մամանա, դու էդ ժորիկից մի քիչ հեռու կանգնի, բան եմ ասելու։ Ասա։ Կնյաս, աբուլիկը չէր սխալվել, միսակ իսկականից Ֆլորենս տաննա։ Դիա, այ քեզ սյուրպրիզ։ Հետ է սյուրպրիզ ա, որ Կնյաժան, ինչ արել որ։ Հեչ, բան, բա, ինգեր ես ա, բերոն։ Հելոյին բարևի։ Ասեմ բերոն։ Վելոյին բարևի։ Բա ես ինչ անեմ հիմա։ Կնյաժան, մի ձևով, ժորիկին դրամոտից տարեկենքում ուշադրությունը շեղեք, որ ես միսակը կարողանա դռնից դուրս գա։ Դժվար բան ես ասում։ Հա, գիտե որ դժվար եմ, Կնյաժան, բայց ուրիշ տարբերակ չունենք, ժորիկը որ տեսա, ես երկուսին եմ կսպանում։ Լավ, հետո կզանգեմ, հիմա զբաղված եմ։ Հաստոնի պարզում, հա՞։ Հա։ Ընկերս Ամերիկայի մի հատ ծանոթ ունի։ Հա։ Ինչ ունի, չունի, ժառանգել է իրան։ Մեկը տես բարեկամ չունեցան։ Չեք էլ։ Գանում ի՞նչ ես ուզում ասաս, որ եթե ինձինը կատի ունես, կյանքում չհավատաս, որ քո վրա ինչ-որ բան ժառանգեմ, եղա՞վ։ Ես քո հաշվով ոչ մի ույսեր չունեմ, հանգիստ եղի։ Ես ինչ եղան դրան կարա, Ֆլորա, անթարամ, ես ինչ երկար են խոսում։ Սպասի, ժոր, կնգատ աշկային կան ես վախացրել, որ մաման երկար ժամանակա, պետք որ կնգատ համոզի։ Այո։ Ասում եմ ավել լավա, իշնենք հայատ տիվա խմենք։ Այդ հայաս վիճակի մեջ ինչ։ Տիվա խմենք։ Այո, գնանք մեր հատ տիվա խմենք, լավ գաղափարա, արի ժորշիկ ջան, արի։ Չէ, արի, ես չեմ գալիս, ես պտի կանգրեմ ես դրան մոտ ենքան ժամանակ, որ այդ լպրծուն կենթանին չպախնի ստելից։ Դե լավ, դու գիտես, քել քել։ Արի գնանք, արի մեր հատ տիվա խմենք, չէ, գնացեք, գնացեք։ Նա հետ կանգնեցի, դե սեղ մի գնանք։ Գնանք է, միսակը Ֆլորենս տունն է։ Իսկապես կամա դու փորձակ չես։ Հիմա պետք է իմ մտածենք, որ Ժորժին կանչեն քեսքո, միսակը տնից դուրս գա, հասկացա՞ր։ Հա, Կնյաժան, ես գիտեմ ինչ պետք կարողանք։ Հենց հիմա ես գոռամ, դու Ժորժին կանչես, որ գա քեզի օգնի։ Բայց ինձ ի՞նչ է որ օգնի։ Բայց ի՞նչ է, հա տանդել ես, ոտքը գոլորել ես, քթից դարում ա գալիս, գլխը ջարդվել ա։ Էդ է։ Ինչ է, Կնյաժան, ոտը ջարդեցի։ Ահա, Ժորժ, Ժորժ, շուտ արա հասի, հասի Ժորժան, շուտ արա հայմա, արի մեր հատ օգնի, արի, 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 Ժորժան, արի մեր հատ օգնի, ես ինչ է ղաց, ինչ է ես կատի ծառունակը, ես կովա, ես կով, ես պես մեր, արի, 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 դու էլ արի, արի, ես կով, ես կով, ես կով, արի, ես պես կով, արի, ես կով, ես կով, ես ինչ է ղաց, անկավ չէ, անկավ, գլորվ ես, գլուխը ջարդել ատես, կատի ծառունա գալիս, չի գալի, հելանք, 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 արի շուտ արա միսակ, կանի ժորժս դրան ու կողից գնացել ապաքցրինը, շուտ, շուտ, արի շուտ, դիկին Ֆլորա, դիկին Ֆլորի, ուվ, յով, թորամ ջան, ծովը տանեմ, շատ շնորհակալ եմ, կյանքս Դե հիմա դուռը կբացեմ, կարդանան ասամուսնոտ առաջ, տես ոնց ես արդարանում։ Վա, Կնյաս, Ժորժ, հիմա կարող ես ամբողջ տունը ստուգել։ Կտեսնեք ես։ Վա, արի, արի,
Այլակ, հա, մեզ ակլորի հարցը ոնց ենք լուծելու։ Հա իշ պտիլի, դո իրա համար առած զելի։ Չէ, այլակ, դու ինձի սխալ ասկացար։ Աս մեր պայմանի ես ակլորի կեսը իմնա, չէ։ Այդ տարակաց բիծա, այ աննորմալ, վեկալ դանակետ ակլորը մեջտեղից կիսի կեսը վեկալ կես։ Ինչ ես ջղայնանը, մարը։ Արա, բաբոշը ջղայնանը, փոխադակ մտածեսը մի հովոյին ինչ պատասխան ենք տալու։ Կայնի ակլորի բազարն ես անում։ Հարիֆ, հովոյի ոչ մի բան չենք պատասխան տալու։ Սուխոյ հատկած ենք կանգնում, ոչ տեսել ենք, ոչ լսել։ Դա ոչ չես տեսել լսել, հե։ Կնյազի արդի առաջ բոմշի ձեռից այդ խլեցին, չէ։ Հա, համի գնացել են հովոյին ամեն ինչ պատմել են իրանք։ Գնացել են ամեն ինչ հովոյին պատմել են։ Է որ պատմել են ինչ, արա։ Հա, մենք սունգեն խրել ենք բոմշի ձեռից։ Բայց շատ ենք իմացել մեջը ինչա։ Դա ոչ չենք իմացել մեջը ինչա։ Դա հենց այդպես արա չենք իմացել։ Հա, ես ու դու կայնած ենք եղել ընդհանրապես հայատը։ Հա։ Տեսել ենք ոնց այդ բոմժը սունկեն վեգանն ու փախել։ Վազել ենք հետևից որ բռնենք, արա։ Արա, ճպել ճիշտ է, ծերացել ես, բայց գլխիդ մեջ հələ մի քիչ ուղեղ մնացել է։ Խելոք բան ես ասում։ Հա, մենք էս սունկեն ակլոլով տանենք տանք հովոյին, ախպեր ջան։ Դուրը գես դուրը։ Այդ հովոյից մենակ էս ակլորն ազատուքի ար մնացել։ Ակլորն էլ հետ տանք իրան, չէ։ Կտանենք դադար սունկեն կտանք իրան, կասենք ակլորը մեջից փախել է։ Էրե, ոնց է փախել որ ակլորը ստեղ արածում է մանակալի։ Վայ խելքի ձունգա, հա։ Արա էս ակլորը ջիվո իրեղեն ապացույց է, մենք սրան պիտի վերացնենք, որ վրեկներս կասկած չլինեն։ Ջոգիր արա։ Հալալա քեզ ճապալ։ Կագրաս երդես ակլորի միս ազում, բայլակ։ Հա, ինչ ասի։ Մի հատարակ քու կողմից ճպել։ Արա, հանուտը գսարա չմտածես։ Դե արի, արի գնա տապորը բեր տամ, այդ վիզը տեղում կգա։ Արի ճպել։ Արի, արի, արի։ Այ աղջիկ ջան, մի րոպե, կներես իհարկե։ Ինչ եղավ Զիտաս, ասացվես թե չէ։ Չէ, չի ասացվել, բայց մի անհանգստացեք, ամեն ինչ նորմալ կլինի։ Հա, ապրես աղջիկ ջան, լավ, լավ։ Ալո։ Ալո։ Լիպո բարև։ Իվետան այրա ընկերուհին։ Հա, իմաց հայվոտա։ Այսօր էլ չեմ գալու ես գործի, եթե ինչ-որ հարց կա հերթապա բժշկին դիմեք։ Չէ, ուրիշ բանի համար եմ զանգել ու ինձ թվում է քեզ շատ հետաքրքիր կլինի։ Ինչ եղա՞ ասա։ Լիպո նոր տնարանում է ու գիտես ընդդեղում տեսա։ Կնոջդ Զիտային։ Ինչ, արդեն ծննդաբերել ա։ Չէ, դեռ չի ծննդաբերել, բայց շուտով։ Ո՞վ ա բժիշկը։ Բաժնի վարիչը Գրիգորյանը։ Եղավ, մերսի Իվետա ջան, ես գալիս եմ արդեն։ Հանգիստլարը, դերը խստել հանգիստեղթը, դուն նավ ազգում։ Ջայել ջան, չենք եկել շեֆից սպանենք, ուզում ենք հետը խոսանք, տաննա։ Հա, տուննա։ Դե ուղեկցի մեզ ներս։ Չէի սպասում, Վազգեն։ Չէ, ուղղակի։ Մեր գնա։ Հա, դու գնա, լավիկ, պրոբլեմ չկա ինձ մոտիկ մարդիկ։ Խմեք։ Խոսա, Վազգեն։ Ասա, ինչ ես ուզում, լսես, ո՞վ ջան, ասեմ։ Ասգո, դու գիտես ինձ սորտի տղայա ցոբուլը։ Էն այսօր կարող է քեզի ամեն ինչ խոսք տա։ Վաղը մոռանա իրա խոստը մասնելը։
Արի, եթե դու ուզում ես ես բազարներից քիչ վնասներով դուրս գաս, արի, քանդր բազություն մի արա, մեզի ասե են ինչը, որ պետք ա, ուզում ենք իմանանք։ Եթե ես գործի գլխին ցոգոլն ա կանգնած, խոստանում եմ հետդ բան չի պատահի, եթե իհարկե ամեն ինչ չեսնի ասես մեզ, հակառակ դեպքում այս բազարի տակից դուրս չես գա։ Ֆելոն ցոգոլի նավոտկով այդ փողը գցել։ Ֆելոնի որտեղ եք պահում, ազգին։ Ես չգիտեմ, Գոգոր ջան, ցոգոլը ինձ էլ չի ասում։ Այդ փողերից դու փայբաժին ունես, Վազգեն։ Հա, Հովո ջան, բայց ես այդ փողերը պատրաստել եմ, որ վերադարձնեմ։ Աղբերս, ես… Դու էլ իմ աղբերը չես։ Հորս Սարև, ես չեմ իմացել, որ դու ես այդ փողերի գլխին կանգնած, չեմ իմացել, որ իմանայի մոտիկ չէի գա։ Ես ցոգոլին էլ եմ ասել, որ փողերը բերի ու հետ տա, բայց ինքը ասում է, որ Հովոյի պատասխանը ես կտամ։ Ցոգոլը շատ մեծ սխալ է անում, որ իմ հետ այդ տեսակ խաղերը խաղում։ Հա, գիտեմ, Հովո ջան, բայց… Ինձ մին դատի, ես ցոգոլից մենակ փողերը չեմ ստանալու, դու հասկանում ես, չէ ինձ։ Հա։ Դե որ հասկանում ես, ուրեմն վեր կընգնես տանդ ու մտկովը չանցնի, միանի թռնես, հենց ժամանակը կգա, ես քեզ կկանչեմ ու դու կասես այն, ինչ որ հիմա ասեցիր, թե դու այդքան տղա չես, որ խոսքի տերը մնաս։ Այն, ինչ ես հիմա ստեղ ասեցի, ես դա պատրաստ եմ ցոգոլի դեմն էլ ասելու։ Ես հարցում ցոգոլը ճիշտ չի։ Ախրանիկի տասատող փողերը տանի դնի մաշնի մեջ։ Գոգոր ջան, գնացինք։ Բան ասեմ, այդ ժորժը, որ խանդում ա, չէ, իրական գան, ճիշտ անում, ճիշտ անում, եթե եսալ ժորժը տեղը լինեի, այդպես կխանդե, նրանք կնիկ ամեն ինչ անում ա, որ ժորժը իրան չվստահի։ Այ արվին, ախր որ իմանամ Ֆլորայի ու այդ Միսակի միջև մի բան կա, երկուս երեսին էլ կթաքեմ, նույնիսկ բարև չեմ տա, բայց ախր մեջտեղ բան չկա։ Դա դու ինչ գիտես։ Ուֆ, լավելի, լավ, բայց Ռոզան ու Զիտան ուրեն է։ Դե երևի խանդ բան են գնացել։ Ուզում եք ստեղ մի քիչ սպասենք։ Ահա, ցածտեմ, դրան դիմաց սպասեք։ Որտե՞ղ է սպասում։ Տեսնում ես։ Յա, բարև ձեզի։ Սկոլկա լես, սկոլկա զիմ։ Ո՞նց եք։ Լավ եք, Ռիփսիկ տատ ջան։ Դու ո՞նց ես։ Ոչինչ, էլի սենց։ Ռիփսիկ տատ, մի բան հարցնեմ։ Կարո՞ղ ա մեր Զիտայից, Ռոզայից տեղեկություն ունենաս։ Ուր են գնացել, տանը չեն, հա՞։ Յա, ի՞նչ գիտեք։ Ի՞նչ, Զիտային Ռոզան տարավ հիվանդանոց, ցավերը բռնել են արդեն։ Լուրջ ես ասում, Ռիփսիկ։ Աղջի, ինչ ունեմ խապելու, հա, ես օգնե իջացրել եմ։ Հա։ Օգնել եմ տաքսիամուն ստացրել։ Այ։ Բա չի մացար, որ հիվանդանոցը տարավ։ Աղջի, չէ, որդից իմանամ, Ռոզային չգիտես, մի հատ չզանգեցի ասում։ Բակնես։ Լիպո, որտե՞ղ ես հիմա։ Հիվանդանոցում եմ, ապա։ Ապեր, Զիտային տարել են հիվանդանոց։ Հա, գիտեմ, մեր հիվանդանոց եմ բերել, ես է գնում եմ մոտ իմ ապեր։ Հա, լավ, հեսա մենք էլ են գալիս։ Ինչքա տաքսու համար է գնացինք։ Եկեք գնացինք, երբ ման, գնացինք։ Ուր գնանք, այ Գնյաշ ջան, չենք իմանում, որ հիվանդանոց են, դարձ։ Ես արդեն գիտեմ, գնացինք։ Որի հիվանդանոց։ Լիպոյի հիվանդանոցը նոր զանգեց։ Ասում են, չէ՞։ Ջան, հարամ ջան, էսը չի ես ստացված։ Լավ էլի, Ռիփսիկ ջան, հարամ ջան, մի օր լցի հրավիրեք դուք դնելի, հա։ Հա, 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 հ
Ha, hello, Hacı. Ha. İnch ha? Լսի այլանդակ դու ինչ ես անում էստեղ? Լսի այգենիկ մի հատ հանգստացի, հա, օրը տունը չի։ Չեմ հանգստանա։ Դու իրավունքն ես այդտեղ գտնվելու։ Ռեց քաշ գրաթը չեմ, միլիցիա կզանգեմ։ Լսի ես այդ երեխուերն եմ ու նույն իրավունքներ ունեմ, ինչ որ Զիտան, հասկացա։ Դու ոչ մի իրավունք չունես, մի մոռացի, որ դու Զիտայից բաժանված ես։ Ի գիտություն քեզ, ես Զիտայից բաժանված չեմ, հասկացա՞ր։ Հանգստացի, հասկանում ես, որ սա հիվանդանոց է։ Լիպո, եթե դու մտնես, ես էլ եմ մտնելու։ Տիկին, դուք իրավունք չունեք ծնարանում գտնվելու։ Չհասկացա, նա իրավունք ունի, իսկ ես ոչ, հա՞։ Նա բժիշկ է, իսկ դուք ոչ։ Վայ, բժիշկ, եկեք։ Լավ, սպասեք, ես ամեն ինչը հաջող ավարտվի, տեսեք, ես ձեր գլխին ինչ օին եմ խաղալու, բոլորին դատի եմ տալու, դատի։ Да, Гайджан, ой, я такая усталая такая, ты не представляешь. Да. Вон ты Еркура мнацел, есть энканем гукнац, парзапис гирукнацем. И сам бухч, мекор петка бурес хангстанам, тескигам и так далее. Да. Да, конечно, артен аменич патрасты, болор гнумнере катарелинг, да. Угу. Слушай, Гая, прошу тебя, или мама им, папа им, хантруме масса, вор чнеганан, хорошо, воров это, хето, харсаникиц, хето, кахаваквенк, хменк, нашенк, угу. Ладно, да урим катайснек харсаникиц жаманак. Окей, ну целую. Ладно, родная. Все? Костюм подрасти? А? Ну-ка. Потрасти, сатирик. Ну-ка. А, блеск, шик, отпад. Это просто... Ой, слушай, шок лавного чагон. Ты лаве, сатирик, верчатство. А работ валить гена целем кует цанот, дер цаки мот. Ай, вот ты дичь мартет. А ну ранкам ханец, акцелец, ханец, акцелец. Ич кати мазер, ай, мартет. Окей, санец. Ավել լավ չէ, այմարդ, գնայ մի հատ յարմարկից մի հատ կաստում առնեի ու պրծնել։ Ну стоп, да ты что? Դու յարմարկայից առնվազն պետք է մի հատ դիշուի պատելկա պետք է գնեիր, իսկ սա օրիգինալ է եւ դու օրիգինալ տես կունենաս հասկանալ։ Ո՞վ է։ Ինչ օրիգինալ, դրա օրիգինալը որն է։ Սովորական կոստյում էլ է։ Օրիգինալը այն է, որ սա ձերքի աշխարհ տանկը ռադմոյ մոյ։ Եվ դու այսպես էքսկլյուզիվ միակ կարող ես լինես։ Хорошо? Ναι. Κούτσικ. Χαντρούμε μέλι. Χαντρούμε. Χακίρτες νεύλα. Ήρθες ο Σατενίκ. Ούζουμε σαν τάνε να πες χέλα γαρβέ. Ես ես որ ես կոստում է, էլ չեմ հակնելու, եթե հակնեմ, միայն հարսանիքի չակա։ Կուտիկ մոչ է, պետք է հակնես, ես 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 խնդրում եմ վաճական, ես վերջի վերջի ուզում տեսնեմ, թե ես կոստյումը ինչպես է նստում կեզ վրա, վերջի վերջու այդ կան գուրինք ծախսել, չէ կուտիկ։ Սատենիկ, չեմ հակնելու, գոնե հիմա չէ լավ, մի քիչ հետո, մի քիչ հանգստանամ էլի, հետո կհակնեմ, լավ էլի։ Հասկանում ես, մենք հիմա ժամանակ չունենք, ժամանակ չունենալու, որովհետև պետք է ամեն ինչ բարձր մակարդակի վրա պահենք, խնդրում եմ, ո՞տեղ է այդ կոստյումը։ Հետ վրեր ես նստել, Սատենիկ։ Ой, да я извиняюсь, да ничего вообще с каш чунем, вот и вона чега. Лав, лав, хамозецир. Да? Айтес, хакнелю ем. Байц имаци. Хорошо, имацир. Հակնելու եմ, հանկարծ դուր է, չեք ավել ինձ է տերցակի մոտ չուղարկես, ավելի լավ է պիժամայով գնամ հարսանիք, կացն է տերցակի մոտ նորից գնամ։ Հասկացա, լուբոր մայա, կլախությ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  Ой, господи, так. Раз, и два, и три, и четыре. Раз, и два, и три. Ой. Ой. Да? Хаванумес, Сатеник? Ой, блеск, шик. Отпад, етеес. А вы снацат члены. Դե, ի՞նչ է, դա այս իսկ վարկյանին կսիրահարվելի։
ունդա աշտո։ Ես ես կոմպլիմենտ եմ անում, որ քեզ Երևակայում ես։ Ես մի ժամա երախոսը ծանգում եմ։ Վերջում պատասխանի։ Դիտավորյալ, ես չեմ վերսպորում, չեմ վերսնեմ եւ չեմ պատասխանելու, դիտավորյալ։ Էդ ինչի՞ որ։ Դե որտեւ Լիաննանա մուրակրոցս հարսը։ Слушай, մի ամիս առաջ, երբ որ հարսանիքի համար պլաններ էին գծում, նրանք մտածում էին, որ ընտանիքով պետք է գան, բայց պլանները փոխվեցին եւ ամեն օր զանգ է տալի, որպեսզի մնան գալու են նրանք հարսանիքի թե ոչ։ Ոտ։ Ինչ կաստեղ չհասկանալու, Սաթենեք, հերոսը սիրում վերցնում ես, ասում ես, որ իրենք չեն հրավիրված, որտեղ տեղ չկա։ Ստոպ։ Ես չեմ կարող դա անել։ Ավելին դու ինքդ ասա։ Չհասկացա, Սաթենիկ։ Ինչի՞ պետք է ես քո մորակրոջ հարցին ասեմ քո փոխարեն։ Ես իմ հարազատներին արդեն ասել եմ, դու էլ քո հարազատներին ասա։ Ой, ой, господи, наконец-то ձերը կտրեց այս ինչ բաներ։ Այս աղջիկը համար մեր Կարինայի հարսանիքին մասնակցելը պարզապես պրինցիպի հարց է դարձել։ Սաթենիկ, բայց մեր Կարինեն ուրա։ Գորի հետ գնացել են ցախկի սրա դիզայնի համար։ Ой, господи, скинь, спасибо, что хелагарության կհասցնի։ Սաթենիկ, չի լինի անջատես այդ հերախոսը, թե չէ դրանից պրծում չկա։ Ես գնամ կոստյումս փոխեմ շոգը։ Փոշակա։ Կարծես որ մի քիչ նեղ է, գիտես։ Ցիտ, վերջացու դրա անունը չտաս։ Շատ լավ նստում ես կոստյում։ Ուստի ես հերախոսը միած։ Լսե, Լիլա։ Լսե, ի՞նչ եմ ասում քեզ։ Չփորձես նորից զանգել, քեզ չեն հրավիրել, որովհետև տեղ չկա, հասկացա՞ր։ Վերջ։ Ա՞, չի զանգի։ Բայց ինչու այդքան կոպիտ, ապիտնա ժը։ Սաթենիկ, այս տեսակների հետ միայն այդ ձև պետք է խոսես։ Դիտեք հաջորդ սերիայում։ Ահա։ Ահա։ Ես գող ցանալ եմ անի տակնակ։